Բարի տոնական լույսիմ սիրուն հայ ժողովուրդ ջան։ Գեղեցկուհի Լիա, մարտի 8-ը շնորհավոր։ Մարտի 8? Այո, մարտի 8, մարտի 8, մարտի 8։ Ես եմ երկրի շատ սիրուն։ Շնորհակալ եմ Սուրեն։ Փաստորեն մենք այսօր ունենք տոնական, հա՞, այն էլ ի՞նչ տոնական, կանանց միջազգային օրն է այսօր։ Սիրելի կանայք, քույրեր, մայրեր, տատիկներ, շնորհավոր բոլորիդ մարտի 8-ը, շնորհավոր բոլորիդ կանանց միջազգային այս կարևոր եւ հիշարժան օրը։ Ես ուզում եմ մաղթանքներ քեզ, Լիա։ Մաղթանքներ, այո, որ միշտ փայլես իմ կողքին։ Միշտ։ Իսկ եթե քո կողքից հեռու գտնվեմ, կարող եմ էլի շարունակել փայլել։ Իմ կողքին որ փայլես, ինձանից հեռու կփայլես ու կփայլես։ Հա։ Էնպես որ, այո, փայլիր այստեղ այսօր, խնդրում եմ։ Հետո կքայլենք, կփայլես ուրիշտեղ։ Համաձայն։ Ահա։ Ուզում եմ որ բացի փայլելը, Լիա, իրական երջանիկ լինես ու ուզում եմ, որ քո մամայի մարտի 8-ն շնորհավոր լինի։ Այո, մայրիկ, մայրիկս գտնվում է ինձանից հեռու, շնորհավորում եմ քո մարտի 8-ը եւ փորձում եմ եթերի միջոցով ուղարկել քեզ լիքը ջերմություն, սեր եւ օթային պատճիկներ։ Այո, ես նույնպես միանում եմ այս օթային պատճիկներին։ Չմիացար մեզ։ Դա, դավայ։ Ասավ չէ՞ որ շատ հեռներ ասում, մենք չենք։ Լավ-լավ մաղթանքներ եմ ուզում ասեմ Լիային ու ամբողջ աշխարհի հայ մայրերին, կանաց աղջիկներին, քույրերին, տատիկներին, սակայն իմանալով, որ բոլոր եթերներից ինչ որ ղորդորում են լավ-լավ բաներ անել այսօր, իրար նվերներ, մյուս, ես ուզում եմ այսօր ներդաշնակություն մաղթեմ ձեզ, խաղաղություն, ներքին խաղաղություն հայ կանանց, եւ ուզում եմ, որ աշխարհի հայ մայրերը երբևիցե տխրության արդյունք չունենան, երջանկության արդյունքներ լինի, ու այն մայրերն էլ, ովքեր որ այսօր ինչ որ տեղ, ինչ որ բանի համար տխրում են, ես ձեզ խնդրում եմ առաջ նայեք ու կտեսնեք, որ արժե ժպտալ, արժե երջանիկ լինել ու արժե ներդաշնակ լինել, համաձայն է։ Միանշանակ համաձայն եմ, ներդաշնակ պետք է լինես ինքդ քեզ հետ, քո ներսում։ Երբ է մարդ ներդաշնակ, երբ կարողանում է իրեն ընդունել եւ սիրել այնպիսին, ինչպիսին որ կա։ Երբ դու քեզ ընդունում ես եւ սիրում ես, հավատա եւ ընդունված ես լինում եւ սիրված դիմացինի կողմից, թե շրջապատի կողմից, թե այլ երրորդ կամ չորրորդ անձանց կողմից, եւ գուցե եւ կրկնվում եմ, բայց քանի որ սա շատ լավ հորդոր է, թող կրկնվեմ, որ երբեք չափսոսակ ծախսել ձեր ասպար ռեսուրսները։ Փոխանցեք ջերմություն, տվեք հոգատարություն, փոխանցեք սեր, լավ խոսքեր, ժպիտ, դրական հույսեր, պոզիտիվ էներգիա, եւ կզգաք, եւ դուք եք երջանկանում դրանից, եւ երջանկանում է դիմացին, իսկ դիմացինի երջանկությունը երկակի երջանկություն է հենց քեզ համար։ Մի հրաշք գործընկերուհի։ Սուրեն, պատկերացնում ես այսօր դրսում որքան ժպտեր ես, սիրով լեցուն աղջիկներ եւ կանայք են քայլելու։ Դա աստված որ, այ մեր պատկերացումը այդպիսին է, որ այսօր ծաղիկներով, նվերներով կանայք, աղջիկները ինչ որտեղ կգնան ծուրիկերը։ Կամ ուղղակի առանց ծաղիկի թեկուզ ժպիտով, որովհետեւ ինչ որ մեկը զանգել եւ ասել է, ես քեզ սիրում եմ, դու ամենասիրուն ես, դու ամենալավն ես, դու ամենաարժանին ես, ես քեզանից շնորհակալ եմ։ Այո, սա շատ կարեւոր խոսք է, բացի այն, որ մարդիկ կարեւորում են, ասա ինձ, որ սիրում ես, նաև կարևոր է ասա ինձ, որ շնորհակալ ես։ Շնորհակալ լինելը, երախտապարտ լինելը ամենակարևոր եւ թանկ, հա, կարողություններից եւ խոսքերից մեկն է, որովհետեւ երբ զգում ես, որ գնահատված է քո արարքը, քո վերաբերմունքը եւ խոսքը, եւ քեզանից դրա համար շնորհակալ են, դու քեզ երջանիկ եւ կայացած մարդ ես զգում։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք զգացիք, չէ՞, որ կանանց միամսյակը սկսված է։ Հենց այսպիսին է լինելու, ձեր տանն էլ է նույն վիճակը, ես հասկանում եմ, այո, բոլորի տներում նույն վիճակը, ու հենց ես մեր տունն էլ։ Այսինքն հիմա բոլորի տներում կանայք արթնացել են, զուգվել եւ զարդարվել են, թե ժպիտով, թե աչքերի փայլով, թե արտաքին հագուստով եւ շպարով, եւ իրենց գեղեցիկ ներկայությամբ, հա, դրական եւ պոզիտիվ
հույզեր են փոխանցում իրենց կողքի մարդկանց, ինչպես ես եմ դա անում հիմա։ Դա գիտեք ինչ շատ մի հատ զվարճալի բան կա, երբ որ շատ տղամարդիկ կանանց ասում են, խնդրում եմ ձայնդ կտրիր, քո օրը մարտի 8-ն է, դու կարող ես խոսել միայն մարտի 8-ին, այսպեսի արտահայտություն կա շատ տարածված հայ տղամարդկանց կողմից, կամ էլ երևի ռուս տղամարդկանցից է եկել, որտեղ ինքը ռուսերեն ավելի շատ ասվում, հա, այսօր մարտի 8-ն է, այնպես որ խոսացեք, ինչքան կարող եք եւ ուզում եք։ Այո, եւ քանի որ մենք հայ ենք ու կարողացել ենք այնպես անել, որ մարտի 8-ից ապրիլի 7-ը լինի մեկամսյակ, այդ մեկամսյակի ընթացքում խոսացեք անսպառ, այո, մեր հեռախոսային բջջային օպերատորները տալիս են այդ անսպառ խոսելու հնարավորությունը շատ ու շատ, այնպես որ խոսեք անսպառ, մենք դրանից լծվում ենք։ Որ չեք խոսում, հասկանում եք։ Եթե չենք խոսում, ուրեմն պետք է պարենք, երկուսից մեկը կամ պարում ենք, կամ խոսում ենք։ Իսկ եթե չես ուզում, հիմա ես խոսեմ, եթե չես ուզում, էլի իհարկե, դու կարող ես ուղղակի պարեմ, հա։ Այո, երաժշտական դաթար, հա, երաժշտությունն է վիրել, լավ, երաժշտություն, լավ կատարում։ Սիրելի երուսաղեմցիները, ի՞նչ երաժշտություն պետք է լինի, որ ավելի լավ լինի, քան մեր Լիայի այս ջերմ խոսքերը, ավելի ձայնը, այո։ Չգիտեմ, մտածիր, ինչ կարող ես նվիրել։ Ես քեզ նվիրում եմ աշխարհի բարիկները։ Հասկացա՞ր, էլի տես ինչ որ բան չի ինքը, այտենց օդի մեջ մի բան է, անպայման մոտեցնում եմ քեզ։ Շատ լավ, ինչ է, վերացական։ Լավ, 2022 թվականի մարտի 8-ից ապրիլի 7-ը մեր բոլոր եթերները նվիրում եմ քեզ։ Մեր դու կցանկանաս մենք հյուր կունենանք, չես ցանկանա, չենք ունենա, որովհետև ես բավարարված եմ միայն քեզանով, կցանկանայի քո հետ զրուցեի ու միշտ էլ ասում եմ, սիրելի հեռուստադիտողներ, շատ իմաստուն աղջիկա Լիան, մանավանդ եթե տաս հնարավորություն, որ ինքը արտահայտվի, վաու։ Այո, դրսում է գարուն, եւ ներսում է գարուն, եւ իմ ներսում է գարուն, եւ քո ներսում է գարուն։ Այո, գարունը ամառը։ Չէ, գարունը դրդով վայելենք գարունը։ Գարունը սեր է, գարունը քնքշանք է, գարունը մեր հոգու երգն է, որովհետև մեր հոգին ունի երաժշտություն, երաժշտության հետ համատեղ ունի հոգին խոսք, ասելիք, եւ գարունը շատ լավ եւ լայն հնարավորություն է արտահայտելու մեր հոգու երգը, մեր հոգու խոսքը, ճիճը։ Ես կցանկանեմ, որ նկատենք ամեն ծիլուծաղիկ, նկատենք ամեն մի փոքրիկ դրականը, աննկատ դրականը, լավը, ջերմը, սիրառատը, եւ այդ դեպքում, երբ մենք նկատում ենք ամենաչնչինը եւ յուրաքանչյուր մանրուկ, այդ ժամանակ նրանք հաջորդ անգամ գալիս են հյուր արդեն ընկերներով հանդերձ, կրկնապատկված։ Այո, ես չգիտեմ, այդ մեթոդը կաշխատի մեր գովազդի վրա, որ այ օրինակ հիմա կգա գովազդ, հետո մեր հաջորդ գովազդը լինի կրկնապատված։ Իհարկե կլինի, բայց նախքան գովազդը ես կարծում եմ, որ բժշկական գիտությունների դոկտոր բժիշկ Աշոտ Աշոտյանը եւս ունի շնորհավորանքի, հա, խոսք ուղված մեր կանանց միջազգային տոնին։ Բարևի զարգելի բարեկամներ, այսօր մարտի 8-ը շնորհավորում եմ բոլոր աղջիկների եւ կանանց մարտի 8-ը, որպես բժիշկ ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, ձեր գործերին հաջողություն, մեր երկրին խաղաղություն, ովքեր որ ունեն ծառայող զինվորներ, թող նրանք այսպես ասած անփորձանք բարով խերով վերադառնան իրենց տները, որպեսզի մայրերը, քույրերը ուրախանան։ Եղեք առողջ եւ ուրախ, ցանկանում եմ ձեզ ժպիտ, թող այս մարտի 8-ից հետո այլևս ձեր աչքերը չարթունքոտեն եւ ձեր դեմքին միշտ շողա ժպիտը։ Հարգելի բարեկամներ, այսօր ես ուզում եմ խոսեմ լնդային հիվանդությունների մասին, լնդախտի մասին, որը դա ցինգա հիվանդության հետևանքներից մեկն է։ Բավականին տհաճ հիվանդություն է լնդախտը, եւ լնդախտը առաջանում է ասկորբինաթթվի պակասի հետևանքով։ Ասկորբինաթթուն դա վիտամին C-ն է, որի պակասի դեպքում առաջանում է լնդախտ հիվանդությունը։ Հիվանդության նշանները ինչպիսին են, քթի շրթունքների, մատերի եղունգների շրջանները սկսում են կապտել, առաջանում են
մաշկում, ենթամաշկում, մկաններում, ներքին օրգաններում կետային արյունազեղումներ, լնդերը ուռում են, առաջանում է լնդային արյունահոսություն, ատամները շարժվում են և սկսում են թափվել, առաջանում է հիվանդի մոտ ցակավայրունություն, տրամադրության անկում, աշխատունակության անկում, աղեստամոքսային համակարգում առաջանում են խանգարումներ կամ լուծ կամ փորկապություն և այլ ախտանշաններ։ Հարգելի բարեկամներ, նորից եմ կարկնում, դա վիտամին C-ի պակասն է, մեր օրգանիզմը վիտամին C չի սինթեզում, մենք այն ստանում ենք դրսից տարբեր տեսակի սննդի միջոցով և այդ իսկ պատճառով պետք է ընդունեք այնպիսի սննդամթերք, օգտվեք այնպիսի սննդատեսակներից, որոնք մեծ քանակությամբ վիտամին C են պարունակում։ Դրանցից մեկը, ինչպես ասել ենք և հաղորդում ենք արել, որը մեծ քանակությամբ վիտամին C է պարունակում, դա սխտորն է։ Կարող եք սխտորը 20-ից 40 կաթիլ 50 միլիլիտր ջրի կամ կաթի հետ խմել օրը 3-4 անգամ, կամ պարզապես կարող եք օրեկան 5-6 պճեղ սխտոր ուտել։ Մյուսը սիբեխը, սիբեխը մեծ քանակությամբ վիտամին C է պարունակում և այս գարնային և ավրան սեզոնի ընթացքում դուք կարող եք օգտվել սիբեխից, ամռան մինչև կեսերը սիբեխը դեռ ուտելի է, այսինքն նայած որտեղից է, որ տեղամասերից է հավաքվում, ինչի համար, որտեվ եթե դեպի լեռնային գոտիներում է, նա լինում է ավելի թարմ, քան ստե դաշտավայրում, ամառվա ընթացքում։ Դու կարող եք օգտվել սիբեխից, այն հավաքում եք, չորացնում եք, կամ թարմ վիճակում կարող եք հյութը հանել արմատի հետ միասին և խմում եք 30 միլիլիտր օրը 3-4 անգամ քաղցած վիճակում, կամ չորացրած 3 ճաշի գտած կես լիտր երմանջրում թրմում եք 2 ժամ, քամում և խմում եք 1 թեյի բաժակ օրը 3 անգամ։ Մյուսը վիտամին C մեծ քանակությամբ պարունակում է մասուրը։ Դու կարող եք մասուրից թեյ պատրաստել, ինչպես եք պատրաստում, երևի գիտեք, 1 լիտր օրվա ընթացքում կարելի է խմել, վերցնում եք 40-ից 50 հատիկ մասուր, լցնում եք 1 լիտր երմանջրի մեջ, ես ձեզ խորհուրդ կտամ, եթե թերմոս ունեք, ապա գիշերը լցնեք, թերմեք, առավոտյան քամեք, խմեք թեյ ամբողջ օրվա ընթացքում։ Կամ եթե բաժակով եք ուզում պատրաստել, ապա 1 բաժակ երմանջրի մեջ 10 հատիկ մասուր եք քթում, պատատած թերմում եք 2 ժամ և կարող եք խմել որպես թեյ։ Մեծ քանակությամբ վիտամին թեյ պարունակում նաև սև հաղարջը։ Սև հաղարջի օշարակը կարող եք խմել 1 ճաշի գտալ օրը 2-3 անգամ քաղցած վիճակում։ Վիտամին C-ի աղբյուր է հանդիսանում նաև այրը, այրը դա խնկեղեգն է, որը դու կարող եք օգտագործել 3 ճաշի գտալ նրա արմատները, լցնում եք մանրացրած 1/2 լիտր երմանջրի մեջ, երրացնում եք դանդաղ 10 րոպե, քամելուց հետո խմում եք 1/2 թեյի բաժակ օրը 4 անգամ։ Լնդային հիվանդության ժամանակ դու կարող եք օգտվել նռան, թթու նռան կեղևներից, կլեպից, չորացրած վիճակում այն 2 ճաշի գտալ 1/2 լիտր երմանջրի մեջ, դանդաղ եփում եք 15 րոպե, քամում եք և ողողում եք բերանը օրը 5-6 անգամ։ Անիսոնի սերմերը կարող եք աղալ 1 թեյի գտալ 1 բաժակ 200 միլիլիտր, այսպես ասած, ջրի մեջ թրմում եք 1/2 ժամ և ժամը 1 ողողում եք բերանը։ Հրաշալի արդյունք է տալիս նաև լոշտակը։ լոշտակը ռուսերեն պերեստուպեն, մենք լոշտակի մասին հաղորդում կանենք, լոշտակի արմատը աղացած վիճակում 1 ճաշի գտալ, լցնում եք 1/2 լիտր օղու մեջ, թ
թերմում եք 10 օր, քամելուց հետո ողողում եք բերանը օրը 5-6 անգամ։ Սա ամրացնում է ատամները եւ նրանք եթե շարժվող ատամներ են, ապա կամրանան եւ առողջացնում է լնդերը։ Այս բոլորը ունեն դաբախող եւ բուժիչ հատկություններ, այնպես որ դու կարող եք օգտվել, եթե ունեք նման հիվանդություն, ապա բուժել։ Հարգելի բարեկամներ, եթե հարցեր եք ունենում, ինձ մի գրեք, ես չեմ կարտում ձեր գրատները։ Կարող եք պարզապես իմ համարը գրվում է մոնիտորի վրա, կարող եք զանգել իմ համարով եւ կարող եք օգտվել ցանկության դեպքում իմ գրքից, որը կոչվում է Ալկամա, այստեղ գրված են իմ բոլոր ասացները, բոլոր դեղատոմսերը, այն ունի պատկերասրահ նկարների 4 լեզվով տակը գրած անունները եւ գրքի հետեւում կա բառարան, նույնպես 4 լեզվով կարող եք օգտվել։ Հարգելի բարեկամներ, ձեզ առողջություն եմ ցանկանում, մի շնոր հանդիպում։Շնորհակալություն բուժիչ Կաշոցյան, շնորհավորանքների համար, շնորհակալություն օգտակար բնական ժողովրդական խորհուրդների եւ միջոցների համար։ Իսկ հիմա այս լավ պահը նվիրում եմ քեզ, որովհետեւ դու սիրում ես այն։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ առիթից ուզում եմ օգտվեմ, համ շնորհավորեմ այն մարդկանց, ովքեր նոր միացան մեզ ու դիտում են այս թողարկումը on-line, եւ ուզում եմ շնորհակալություն ասեմ այն մարդկանց, ովքեր YouTube-ի մեր պաշտոնական կայքեջով են հետևում մեզ, որ մենք անում ենք միայն ձեզ համար, այնպես որ իմացեք, ինչ անում ենք ձեզ համար ենք անում։ Շարունակելով մեր առավոտյան տոնական ծրագիրը, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլեան Կետլովին, որը իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում եւ ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել կրկնակի մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արտեմ Կետլովին, ու ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորեմ Արլեան Կետլովում աշխատող բոլոր կանանց եւ աղջիկներին, այնպես որ մեր գլխավոր հովանավորի բրենդում աշխատող բոլոր կանայք եւ աղջիկներ, մենք ձեզ շատ սիրում ենք, շնորհակալություն, որ դուք կաք, ժպտացեք միշտ։ Այո, շարունակելով մեր տոնական հաղորդումը, ես վստահ եմ, որ հաջորդ բաժինը պետք է թողնեմ քեզ, որովհետև դու ունես հրաշալի մաղթանք մեր այսօրվա գեղեցիկ հյուրին, դրա համար ես առաջարկում եմ ներկայացնեմ, դու ուղես քո մաղթանքը։ Խնդրեմ, Լիա ջան։ Սիրով ներկայացնեմ մեր այսօրվա տոնական, հա, հյուրին, բարի կամքի դեսպան Նարինե Չարչյան։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք։ Մենք նույնպես շնորհակալություն, ես կսպասեմ, հետո կշնորհավոր եմ։ Այո, շնորհակալ եմ, բարի լույս, նախ բարի գալուս մեր տաղավար, ուզում եմ սրտան շնորհավոր եմ հենց ձեր տոնի կապակցության, որովհետև գեղեցկության աշխատասեր կանանց, չէ, տոնն է, ուզում եմ, որ մայրերի մի քանի պրոֆիլով հենց ձեր տոնն է, դրա համար մեր տոնական եթերը ուզում ենք նվիրենք ձեզ, ու ձեզ հրավիրել ենք մեր տաղավար, որպեսզի կարողանանք մեր հայ կանանց եւ աղջիկներին ինչ-որ բանով, մեր ընդհանուր զրույցից ինչ-որ խորհուրդ, ինչ-որ ուղղվածություն, ինչ-որ ուղղություն, որովհետեւ ունեք լիք շատ-շատ տարիների փորձ բիզնեսի ոլորտում, ունեք շատ տարիների փորձ գեղեցիկ մնալու ոլորտում, հա, դրա համար եւս մեկ անգամ սրտան շնորհավորում եմ ձեզ, ու ուզում եմ, որ այս ժպիտը ձեր դեմքից երբեք չպակասի։ Շնորհակալ եմ հրավերի համար, որ այս գեղեցիկ օրը որոշել եք սկսեք ինձանով, քանի որ ես ինքս Եվրասիայի կանանց կոմիտեի նախագահն եմ եւ ինձ համար մեկ չգիտեմ այդ կատեգորիա ինձ համար ինչ է, կինը համար մեկ տեղում է միշտ։ Ավելացնեմ նաեւ, որ տատիկ է, ոչ միայն մայրիկ եմ, և սրտանց ուզում եմ առիթ հանդիսացավ, դուք ինձ ընձեռեցիք այդ առիթը, որ ես կարողանամ եթերից շնորհավորեմ մեր բոլոր կանանց, մեր բոլոր գեղեցիկ աղջիկներին, իսկ հայուները շատ գեղեցիկ են, տատիկներին, նորածին աղջնակներին, այս գեղեցիկ տոնի կապակցությամբ
Eu ցանկանամ, որ բոլորի սրտերում լինի ուրախություն, բոլորը ապրեն բավարարված, իրենք իրենց հարգելով, ինքնավստահ, հպարտ, հենց միայն նրա համար, որ մենք հայուհի ենք և ամբողջ աշխարհը գիտի, որ հայուհիները աշխարհի ամենագեղեցիկ կանայք են։ Հենց այդպես։ Ես որպես հայուհիներից որևիցե մեկի հա ներկայացուցիչ շնորհակալություն եմ հայտնում մաղթանքի համար, շնորհավորանքի համար եւ վստահ եմ, որ բոլոր հայուհիները, հայ աղջիկները, կանայք, մայրերը եւ տատիկները հիմա դիտելով մեզ իրենց խորին շնորհակալություն են հայտնում ձեզ։ Այդ մարտի 8-ը, եթե բացենք որպես ապաղում, անվանում էին աշխատավոր կանանց օր։ Այդպես ասեմ, Կլարաց հետ գնա։ Ցանկանում ձեր մեկնաբանությունը լսել, երբ ասում ենք աշխատավոր կանայք, ովքեր են այն կանայք, ում ասում են աշխատավոր։ Աշխատավոր կանայք բառը այդքանից չի դուր գալիս, աշխատավոր բառը, այդ այն ժամանակ պրոլետարիատին է վերաբերվել, բայց երբ որ կինը լինում է գործունյա, եւ այսօր հասարակության մեջ այսօր շատ առաջ գնացել, եւ կանայք բոլորը ունեն ձգտումներ, բոլորը ունեն ինքնահաստատման ձևա նաև դա, երբ որ կինը լինում է անկախ ֆինանսապես, երբ որ կինը կարողանում է համարձակ քայլերով իրագործել իր բոլոր այդ պրոյեկտները։ Եվ ես միշտ ողջունում եմ եւ իրականում շատ-շատ եմ ուզում, որ կանայք անպայման լինեն ձեռնարկատերեր կամ լավ բժիշկներ, չգիտեմ, ուսուցիչներ, բայց հասարակության հիմքը, մեր կյանքի շարժիչ ուժը կինն է։ Ես դա կարող եմ յուրաքանչյուրի հետ վիճել եւ հաստատել։ Եվ երբ որ կինը նայեք ինչ կմնահասցնում, տուն, ընտանիք, երեխա, ամուսին, ուշադրություն, հասարակական կյանքում ունենում է իր դիրքը, լինում է ֆինանսապես անկախ, դա շատ կնոջը ավելի ինքնավստահ է դարձնում, եւ երբ որ դու անկախ ես, եւ իհարկե չմոռանում իր իսնաչյալ նկանացի հիմքի մասին, եւ կարողանում է պահի իր արտաքին տեսքը, գեղեցկությունը, ասեմ, որ շատ գեղեցիկ եք։ Շնորհակալ եմ շատ, դուք նույնպես։ Այդպես։ Այլում եք, ես կարող եմ լռել։ Ինձ հետաքրքիր է նաև այն տեսակետը լսել ձեզանից, որ երբ ասում են ուժեղ կին և թույլ կին, բնականաբար շատ հաճախ այդ բարակապակցությունը օգտագործում են փոխաբերական իմաստով կամ երբեմն օրինակ բերելու համար, բայց ձեր տեսակետը, այ ինչպես դուք կմեկնաբանեք կամ ինչպես եք հասկանում, երբ ասում են ուժեղ կամ թույլ կին, կամ արդյոք կան թույլ կանայք կամ ուժեղ կանայք։ Ոչ, թույլ կանայք չկան։ Կանայք հոգեպես շատ ավելի ուժեղ են, շատ ավելի, քան տղամարդիկ։ Իհարկե մեր տղամարդիկ ֆիզիկապես ուժեղ են, բայց հոգեպես ոչ։ Իսկ կանայք շատ ուժեղ են հոգեպես, եւ ուժեղ կինը, իհարկե կան նաեւ շատ ուժեղ կանայք, որոնք շատ մեծ բեր են վերցնում իրենց վրա, և հաստատուն քայլերով գնում են առաջ առանց տղամարդու աջակցության և օգնության։ Շատ են ուժեղ կանայք, և ասեմ, որ երբեցե մեր տղամարդկանց ասեմ, պետք չի վախենալ ուժեղ կանանցից, չգիտես ինչի խուսափում են, և որ կնոջ մեջ ուժ են տեսնում։ Ուժեղ կնոջ հետ կյանք շատ ավելի հեշտ է հետաքրքիր, ավելի կայուն, ավելի տղամարդ ինքնավստահ լինում, քանի որ ուժեղ կինը միշտ մի քայլ առաջ է թողում իր տղամարդուն, և իրան այնքան է ոգեշնչում, ոգևորում, որ այդ տղամարդը այս քայլից դառնում է այստեղ, հետո այստեղ, այստեղ, և ուժեղ կինը շարժիչ ուժ, շարժիչ ուժը, այո, կինն ամենակարող ոգեշնչի, օրինակ թեկուզ պատերազմից հետո, չէ, ինչքան մեծ, մենք բոլորս ծանր տարանք, բայց մեր տղամարդկանց համար պատկերացնում եք նաև պարտությունը։ Եվ միայն կինը կարող է հանի տղամարդուն, և ընդհանրապես երկիրը այդ վիճակից, որովհետև մենք տալիս ենք սեր, բարություն, նվիրվածություն, ծնունդների մասին չեմ խոսում, և բազմից եմ կոչ արել, որ ինչքան շատ ծնունդներ են քալավ, և ասում եմ, իմ կոչին էլ հետևել եմ, և այս տարի տատիկ եմ դարձել, ունեմ մի չքնաղ եղեցկուհի, էլի եղեցկուհի, հայուհի, այսպես։
Ես մի բան հասկացա, որ այս ամենից կանաչը ուժեղ են, ու ժողովրդական խոսք կա, որ ասում է կինը պարանոցնա, տղամարդը գլուխը, որ կողմ կպտտի պարանոցը, այդ կողմ էլ կպտտվի, հա, տղամարդը։ Այդ համաձայն չեմ։ Համաձայն չենք։ Չէ։ Այդ ուժերի թույլի վերաբերյալ չէ։ Չէ, համաձայն չեմ, այդ կարծում եմ չեր վերաբերում այս թեմային, որովհետև խելացի կինը երբեք չի թքում իր տղամարդու գլուխը, այլ լցնում է այստեղ այն, որ տղամարդը ինքը իր կամքով գլուխ կուզի կթեքի, չի ուզի չի թեքի, իմ կարծիքով։ Շատ լավ, ես ավելի կներես, Սուրեն ջան, ավելի խելացի են մեր տղամարդիկ և գնահատում են այն կանանց, ովքեր այդ ամեն ինչը, ասենք ուղակի կողքից լինում են խորհրդատու ընկեր, ոգեշնչող, ոչ թե թելադրող, ոնց կարելի ընդհանրապես մարդուն թելադրել կամ ընդհանել վիզա թեքի, այդ ասացվածքին երբեք չեմ ընդունել, գուցե հնում եղել է, գուցե, բայց հիմա մենք չենք կարող մեր տղամարդկանց վիզը լինել ու իրանց գլուխ թեքել աջ կամ ձախ։ Մենք կարող ենք երևի թե ներքին ներշնչանքը լինել, ոգեշնչողը լինել, ջերմությունը լինել, ներքին ուժը, այո, այո, և այդպես էլ կան մեր կանայք, կարծում եմ, այնպես որ հանգիստ եղեք, հանգիստ ապրեք։ Քանի որ զրույցի ժամանակ նշեցինք, որ կան տղամարդիկ, ովքեր խուսափում են, հա, կամ վախենում են ուժեղ կանանցից, խելացի եւ իմաստուն կանանցից, որպես տղամարդկանց ներկայացուցիչ ինձ հետաքրքիր է նաեւ քո տեսակետը, արդյոք դա այդպես է, եւ եթե այո, ինչու են տղամարդիկ հիմնականում խուսափում կայացած խելացի եւ ուժեղ կանանցից? Հիմնականում ուժեղ կայացած կանանցից խուսափում են թույլ տղամարդիկ, թույլ տղամարդիկ։ Ես չեմ համաձայնվի, որ ասենք, որ երկու սեռում էլ չկան թույլ և ուժեղներ, իրականում կան, կամ այն թույլը իր մեջ դեռ չի արտնացրել ուժեղ կնոջը, կամ քնացրել է, հա, ուժեղ կնոջը, ինչ-որ շատ սիրելու կամ չգիտեմ ինչի պատճառով, սակայն հավատացեք, տղամարդիկ բոլորը միևնույն չեն, նույնը չեն, բոլորը տարբեր են, մեկը մյուսից կան, և խիզախ տղամարդիկ, ովքեր որ ցանկանում են իրենց կողքը լինի ուժեղ կին, կան նաև տղամարդիկ, ովքեր ցանկանում են ունենան թույլ կին իրենց կողքը, որպեսզի իրենք կարողանան ինչ-որ կերպ ազդեցություն ունենան այդ կնոջ վրա։ Ես սենց հասկացա, ու ես որպես տղամարդ ասեմ, որ ուժեղ կին իմ կողքը երկար տարիներ եղել է, տա Աստված ապագայում էլ երկար տարիներ իմ կողքը ուժեղ կին լինի, որովհետև ավելի ես ինձ ինքնավստահ ու վստահ եմ զգացել ուժեղ կնոջ կողքը, որպես տղամարդ ես բացեցի բոլոր ճակերտները։ Այո, մի բան էլ ավելացնեմ, որ ինչքան էլ կինը ուժեղ լինի, միևնույն է, ուժեղ կին, ուժեղ տղամարդ շատ ավելի տղամարդ ուժեղ է լինում, ուժեղ տղամարդ շատ ավելի ուժեղ է, կան այդ ուժեղ կինը, ու միշտ այդ հավասարակշռությունը պահվում է, երբևիցե իրակ չեն վախվում, որովհետև ուժեղ տղամարդը ինքը իրականում շատ ավելի ուժեղ է։ Ուժը կրկնապատկվում է տղամարդու ուժեղ կնոջ ներկայությամբ։ Ինքը արդեն ուժեղ է, այդտեղ կասեի, որ կինը, այ կինը, երբ որ իր կողքը կա ուժեղ տղամարդ, այ կնոջ ուժն է կրկնապատկվում, հավատը, և դու գիտես, որ քո կողքը ուժեղ մարդ է կանգնած, և երբևիցե, չէ որ մենք կյանքում ունենում ենք շատ սայթակումներ, շատ լինում է, իջնում ես, նորից բարձրանում ես, չէ, կյանքն էլ է ելնում։ Կարևոր է, որ երբ իջնում ես, միայն ես իջնում ես։ Երբ որ ունես նաձյոսն է ուժեղ տղամարդ, որը ոչ թե քո քեզ անընդհատ քննադատության կենթարկի կամ կփորձի քեզ սեղմելով ներքև պահել, այլ ընդհակառակը նա տղամարդն էլ ա կնոջ չէ, ոգեշնչում։ Օրինակ մեր մոտիվացիան կոնկրետն է, իմ երեխաներն են եղել, ու իրանք ինձ մտել են, որ ես կյանքում շատ-շատ բաների հասնեմ, որ կարողանամ երեխաներին տամ բարեկեցիկ կյանք, որից հետո գալիս է արդեն ուզում ես հասարակության մեջ ունենաս քո արածը, չէ, որ դու այս հասարակության մեջ անուն թողես և պիտանի լինես, դե չեմ խոսում, որ արդեն կողքի տղամարդուն պետք է երջանկացնես, դա էլ կնոջ համար մեկ միսիանա, չէ, որ դա մեծ, եվ որ մի մարդու լավ բան ես անում, ինչքան է հոգիդ լուսավորվում, և կինը իրան շատ բավարարված է զգում, երբ որ տեսնում է, որ իր արտաքին տեսքը, իր ջանքերը, իր հոգատարությունը, նաև ինչ-որ տեղ
Գնահատվումը գնահատվում է եւ մարդը երբ նման քայլերի է գնում եւ չի գնահատում, այս աշխարհում ամենալավ բանը գնահատված լինելն է, ես կասեի։ Չէ, ինչ որ մի բան ես պատրաստում, երեխատ ուտում, ասում շնորհակալություն, դու միանգամից ամբողջ հոգնածությունը տանցնում, նույն ամուսինը։ Դե հիմա մենք չգիտեմ, բլավն է կանգին եւ տղամարդ հարաբերությունների, բայց միևնույն է, ես այն օրնա, որ մեր տղամարդիկ պետք է մեծարեն, գնահատեն, չմոռանան շնորհավորել իրենց կյանքի կարևոր բոլոր կանանց եւ աղջիկներին։ Մենք էլ այնպես անենք, որ իրենք երբևիցե չեն կճվեն, միշտ իրենց ուժեղ զգան, միշտ իրենց հզոր զգան եւ մեր կողքին իրենց շատ ավելի ուժեղ զգան։ Շատ հրաշալի խոսքեր են, որովհետև այդ խոսքերը լսելուց ես էլ եմ ոգեշնչվում եւ արդեն իսկ պատկերացնում եմ, թե ինչպես պետք է ոգեշնչվեմ, երբ ունենամ, հա, այն զուգ ընկերոջը, որ հենց այնպիսին ինձ կընդունի եւ կբարձրացնի, ինչպես որ դուք նկարագրեցիք։ Գնահատիք, ես եւ երբեւիցե չի փոխի, չի փոխի քեզ հարմարեցնել իրեն։ Հասկանում ես, մարդուն պետք է ընդունել այնպիսին, ինչպիսին նա կա։ Այս շատ լավ հետաքրքիր բան ասացիք, հարմարեցնել իրեն։ Կցանկանամ վնասակար կողմերից խոսենք, ինչ է լինում մարդու հետ, երբ փորձում են նրան հարմարեցնել։ Խելացի մարդը ուղակի թողնում հեռանում է, իսկ անխելք մարդը հարմարվում է եւ ամբողջ կյանքը կորցնում է։ Այո, իհարկե։ Իր բնավորությունը, իր տեսակը, իր յուրահատկությունը։ Եվ ինքը պետք է հասկանա, որ եթե ինչ-որ մեկը իրան փորձում է հարմարեցնել իրեն, այնտեղ չի կարելի լինի սեր եւ հարգանք։ Մարդուն սիրում են ցիլիկոմ է полностью այնպեսին, ինչպեսին նա կա։ Եվ չեն ենթարկեցնում իրեն, իրեն հարմարեցնում։ Դա մեքենայի նստատեղ չինչի եմ ասում, որովհետև այստեղ ուզում եմ ասեմ նաև, որ այն առաջի են երևի կին վարորդներից է, որ էլի հիմա ես շատ ուրախ եմ, որ շատ-շատ են վարում կանայք եւ այլն, չէ՞, բայց այն ինչ որ սկզբում դու անում ես, մի հատ սենց հասարակության, չգիտեմ ինչի, սենց մի հատ բանին ես աճանանում, եւ ես շատ ուրախ եմ, որ ունեցել եմ փոքր այնպեսի ուժեղամուսին, որ ես առաջի մեքենավարողներից եմ, առաջի բիզնես կանանցից եմ, եւ դրանից երբեւիցե չի դժվել ոչ իմ ընտանիքը, ոչ իմ երեխաները, ոչ իմ ամուսինը եւ ոչ էլ ես։ Շատ ողջունելի է։ Այո, շատ ողջունելի է համար էլ այսօր դուք եք մեր տաղավարում, որպես լավ օրինակ, կնոջ, բիզնես կնոջ եւ ընտանիքի, հա, որպես մայր, որպես արդեն տատիկ։ Դա տատիկը ինձ շատ ողջունչ է, չեք պատկերացնի, ինչ այսօ տված մի բարք է, որ կյանքը ավելի ինձ նորից, ոնց որ ես արդեն երեխանս բավականին հասում եմ նորույն, ոնց որ արդեն էլ մոտիվացիա չկա, չէ՞, որ դու ավելի դասար մնաս, ավելի ինչ ու մեկ էլ հայտնվում է թորնիկը, որ դու նորից ուզում ես, որ մնաս ավելագեղեցիկ եւ ավելագերիտասար տատիկներից մեկը, եւ բոլոր տատիկներին եմ կոչանում, որ երբեք չդառնանք ուղակի դա որակ չի, էլ եմ ասում, դա Աստծո տված պարգևա, տատիկը որակ չի, այսինքն եթե տատիկ, ուրեմն դու վսյո էլի բրծար, նիետ։ Կա ժողովրդական հումորային ասույթ, երբ տատիկը պապիկը ասում են, եթե իմանայինք այսքան քաղցրե թորնիկ ունենալը, էլ երեխա չենք ունենա։ Հա, հումորային շատ հրաշալի ասում։ Հա, թորնիկը էլ ավելի քաղցր է, ոգեշնչող է, նույնիսկ տարիքային տարբերությունը այդքան նկատելի չէ, որովհետև այնքան համով է այդ պահը փոխանցումը, հա, մայրիկի տատիկի կոչմանը, որ ասում են երբեմն, եթե իմանայինք այդքան քաղցր բանի թորը, միանգամից թոր կունենայինք։ Հա, մամի չեմ, որովհետև գիտես, դեց տպավորության մեկ-մեկ, որ այդ ես լեմ լսել, ու սենց նայում եմ, որ չէ իմ երեխաները, մեկ այմ երեխան, թորնիկ ուղակի փոքրա, դու արդեն մտածում ես, որ պետք է իրան էլ մեծացնես, հասցնես այն կետին, որ հանգիստ իմանաս, հանգիստ էս աշխարից գնաս, էլի, որ իմանաս թորնիկի դասրեցիր իր նպատը, եւ ես ուզում եմ, որ սենց իրար հետևից կան, որ ես միշտ այդ ձգեմ իմ կյանքի տևողությունը։ Ես որ առողջ տարիների կյանք ենք մաղթում ձեզ։ Եվ բոլորին։ Ես ուզում եմ հետ գնանք հենց սկիզբ օրդման, որ ինձ կուղեք, հա, եթե սխալվեմ, եվրասիական կանանց կոմիտեի նախագահը։ Ահա, այ բացենք չակերտները, եվրասիական կանանց կոմիտե, ինչ է նշանակում։ Այդ կոմիտեն Հայաստանում չի գտնվում,
արտերկրում, նշանակում է կանայք են այնտեղ Եվրասիայի գործարար աշխարհի, որոնք զբաղվում են հումանիտար գործունեությամբ, տալիս են բարություն, տալիս են սեր, տալիս են միասնություն, բարեկամություն, ԵԱՏՄ երկրների միջև. Իսկ բոլորը կանայք շրջանակներով հայերի մասին է խոսքը։ ԵԱՏՄ երկրների։ Ես մտածեցի ԵԱՏՄ երկրներում ապրող հայ կանայք օրինակ։ Ոչ։ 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 Շատ լավ։ Իսկ միությունը երբ է ստեղծվել։ Կոնկրետ չեմ կարող ասել, ոնց որ երկու COVID-ի հենց շրջանակներում նա սկսում նախքան COVID-ը ստեղծվել է։ Երրորդ տարին է արդեն։ Երրորդ տարին է որը։ Դրա համար ասենք այնտեղ ֆորումներ են լինում տարբեր հանրապետություններում կանայք հավաքվում են, գնում են, բայց քանի որ COVID-ը եղավ, այդ ամեն ինչը հիմա էլ մի քիչ խառնա, ցենց դեռ այդ մասին ես չեմ կարող էլի շատ խոսել, որովհետև հա։ Շատ լավ, թող տա Աստված, ամեն ինչ հարթվի, բացվի, վերականգնվեն այն ամենը, ինչի մասին դուք խոսում եք, ու դրանից հետո մենք էլի կհանդիպենք ու սրա մասին ավելի մանրամասն կխոսենք, երբ որ կգա ժամանակը։ Բայց դա կոնկրետ այսօր վատոնական մեր եթերի հետ ինձ տում ավելի շատ պոզիտիվ, մեր սիրելի կանանց, գիտեք ոնց կինը այնքան շատ բան անում, ամեն ինչ անում, բայց դա նկատելի չի, բավական է ինքը մի բան չանի, մի փոքրիկ ակնհայտ նկատվում է իր այդ չարածը, ես ուզում եմ, որ նկատեն, գնահատեն, որովհետև կինը ոչինչ չի ուզում, չէ, ինքը ուզում է լինի գնահատված։ Դե ինչ, սիրելի հեռուստատիտողներ, ևս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել աշխարհի հայ կանանց մայրերի, քույրերի, տատիկների։ Սուրեն ջան, խնդրում եմ բոլոր կանանց, ովքեր նշում են, որովհետև միայն հայ կանանք չեն նշում, կարելի ասել Եվրասիայի ամբողջ աշխարհի կանանց, բայց ովքեր որ ինձ հասկանում են, մեր մայրենի լեզուն հասկանում են, ես դրա համար աշխարհի կանայք շնորհավորում եմ ձեզ, ուզում եմ, որ մայրերը, հայ մայրերը, ամենակարևորը, իրենց աչքերին արցունք լինի միայն երջանկության արցունք, իսկ հայ գեղեցկուհիները աչքերում չունենան երջանկության արցունք, ունենան սրտում երջանկության թրթիռ, և մանուկները, մանուկ աղջիկները ունենան խաղաղ, անամպ երկինք, ես սիրում եմ բոլորիդ, ուզում եմ դուք ժպտակ և այդ ժպիտով էլ ավելի տոնական դարձնեք ձեր այսօրվա մարտի 8-ան օրը ձեր ընտանիքի հարազատների հետ միասին։ Եվ ասում եք անգամ գեղեցկուհիներ, ձեզ եմ շնորհավորում սրտանց, ու բարերը լրիվ ավելորդ կլինեն, որովհետև չեմ կարողանում գտնեմ այն բարերը, որը որ կարող եմ այս պահին ես արտաբերել, ու ինչ որ կերպ ձեզ շոյել կամ քնքշել, հա, իդեպ քո ժպիտով, հա, խոսքերով եւ այլն։ Ու ինձ դուր է գալիս գնահատականը, երբեմն հայացքը շատ ավելի բան ասում, քան խոսքերը, և այո, բոլոր կանայք ժպտան, և ինչու եմ ասում, որովհետև այդ տոնը, կոնկրետ հյուրը, որ ես եմ, քանի որ ԵԱՏՄ երկրների նաև դեմք եմ հանդիսանում, ես իմ անունից շնորհավորում եմ բոլոր հայ կանանց և ԵԱՏՄ երկրների բոլոր այն կանանց, որտեղ նշվում է մարտի 8-ը, և ուզում եմ, որ բոլոր կանայք լինեն երջանիկ, որովհետև էլ եմ ասում, կինը աշխարհի շարժիչ ուժն է։ Միանշանակ։ Եվ ժպտան շատ, եվ որ իրանք տեկու սորով ժպտան, իրանք տրամադրությունը շատ բարձր կլինի, որը գոնը 3 անգամ ժպտան և մարդկանց հաճելի բաներ ասել։ Ես օրինակ պարտադիր դուրս գամ, ինչ-որ մեկին հաջոյա խոսում եմ, այդ ես գում եմ, որ մարդը ինչքան է իր տրամադրությունը իմ այդ խոսքերից, եթե ինձանից ոչինչ չի գնում, կարող եմ մարդուն խոսքով ուրախություն պարգևել, ինչու չանեմ։ Այդ ձեր խորհուրդ տված օրվա 3 շփիտներից մեկը մենք պարգևում ենք ամեն աշխատանքային օր, ամեն առավոտ, այո, հենց այդ էի ուզում ասել, անդրադառնայի, որ այդ բարի լույս ծրագրերը, որ ինչ ոնց կանոն բոլորս ենք նայում, տարբեր իհարկե հեռուստաալիքներում կան,
բայց այնքան պոզիտիվ լինեն միշտ, որ հենց ռավոտը սկսի պոզիտիվ, լավ ժպիտներով, ես ուրենի մոտ էլ լավ աստացում, միշտ հումորներ, միշտ պոզիտիված ես։ Շնորհակալ ենք ամեն դեպքում, ուզում եմ անցում կատարենք բիզնես ումնի, հա, ձեր կյանքի փուլին ու այն մարդիկ, ովքեր չեն լսել ձեր խորհուրդները, այն մարդիկ, ովքեր բազում հաղորդումների եք հյուր եղել ու պատմել եք, հա, գաղտնիքների մասին, մի երկու բառով հաշվի առնելով, որ խորհուրդ ենք տալիս հենց կանանց և աղջիկներին ու այսօր հենց կանանց և աղջիկների միջազգային օր է, դրա համար մի փոքր բացենք գաղտնիքներ, մի գուցե հենց… Այսինքն բիզնես ոլորտ մտնելու, առաջին… Բիզնես ումն դառնալու համար առաջին քայլերը… Հաջողակը արդեն մտնելուց հետո պետք է աշխատես քո վրա, կարողանաս արագ մտածես, լինես ուշադիր, լինես հետևողական, երբևիցե չթուլանաս բիզնեսում, քեզ չթուլացնես և ընդհանրապես քո խոսքը պետք է լինի ծարակշիռ, աչքդ էլ հետևողական, բայց սկսելու համար հարցը պամոյում այդպիսին էր, երեք պայմանա պետք, վեպերող դու հստակ իմանաս ինչ ես ուզում անես և ինչ ես ակնկալում և համարձակություն, որ համարձակ մտնես, շատ չտատանվես, եթե երկու հարցի պատասխանը ունես, ինչ ես ուզում անես և քո ակնկալիքը, մնում է համարձակությունը և կոչեմանում, որ լինեն համարձակ կանայք։ Շատ լավ, սիրելի կանայք, մտացեք ինչ եք ծանկանում անեք, հետո մետ պատկերացրեք, որ արեցիք դա, ինչ հատալու ձեզ, հա, և համարձակ եղեք, եթե տեսնում եք, որ արդեն գիտեք ինչ եք ծանկանում անեք ու արդեն պատկերացում եք կազվում, թե ինչ կտա ձեզ։ Ինչ ակնկալիք եք ուզում, ոչ թե ինչ կտա, որովհետև մարդ կա, ասում է, դե անում եմ ինչ կստացվի, կստաց չի լինում, դու պետք է իմանաս կոնկրետն ու ուր ես գնում, քեզ ինչ ա պետք, որ դու հասար այդ գետին, որովհետև մեկ ա դու, որ հասար այդ գետին, այդ գետում չես կանգնելու, դա չգնալու ես առաջ, դա իմ փորձով եմ ասում։ Եվ իհարկե ոչ մի սարսափելի բան չկա, և ստեղ մի կարևոր պայմանա, որ պետք է շատ արդեն որպեսի չտուժի դրանից ընտանիքը, երեխաները, ամուսինը, որպեսի բաց տեղեր չթողես, դու պետք է շատ կազմակերպված լինես, ոչ կա արտաքին տեսքը տուժի, ոչ եթե կարի կամուսն ու տուղեք ձեզ հղում չանես, որ ես զբաղված եմ, գործերուն եմ տելելը, կամ իրիկուն ընգաս ասես, ես վայ հոգնած եմ, դա վայցի մի հատ ինձ ծարայեք, նիետ, դու այդ ենքան աննկատ պետք կարողանաս անես, որ եթե դու խանգարեցիր, կարա դրանից դուժի ընտանիքը, իսկ ես միշտ կողնակից եմ, որ ոչ թե այն կանայք, ովքեր մենակ են գնան առաջ բիզնեսի մեջ, այն կանայք, ովքեր ունեն ընտանիք երեխաներ և կարողանում են կայանան նաև բիզնես աշխարում, որպիսի չտուժի իրոք ընտանիքը, տրավմայի չի ենթարկվի, դա օրինակ ինձ փայլուն հաջողվել։ Հրաշալի է, եթե խոսենք կանանց ներդաշնակության մասին, հա, գարմոնիա, որ ասում են, հարմոնիա, ինչպես եք դուք դա հասկանում և ինչպես եք փոխանցում այդ կանացի, կանանց ներդաշնակությունը, երբ է կինը ներդաշնակ ինքի իր հետ է ներսում։ Ոյ, ջան, ես միշտ եմ ինձ հետ ներդաշնակ, ես շատ ինքնաբավ եմ, գուցե մի քիչ մեծ ամիտանջում, բայց այդպիսին եմ տենցել եղել եմ միշտ, այդ ներքին, ներքուստ հասկանում ես, երբ որ դու անում ես, այսինքն դու քո հանդեպ հարգանք ունես, երբ որ դու տեսնում ես երեխա չի տուժում, հետևում ես երեխայի, ամուսնու տուղեկցում ես, ամեն ինչ լավ է, տանը հիմնարկում, քո արտաքին տեսքը դրանից չի տուժում, ընդհանրապես պետք է ավելորդ բաների վրա ժամանակ չծախսել, որտեղ այդ ժամանակը, որը մենք ունենք ու որը անցնում, հասկանում ես, ինչ գնում է, գնում է նանիդ, չէ, հիմա մենք մեր կյանքից գնում է այդ ժամանակը, չէ, բայց այդ ժամանակը, որը մենք ունենք, այդ պետք է ապրել լիարժեք, անիմաստ ինչ-որ սուրճի գավաթների շուրջ նստել, անիմաստ ջուր ծեծել, անիմաստ ինչ-որ բաներով, եթե զբաղվեցիր, չես հասցնի ուղղակի ոչինչ, ժամանակը պետք է կարողանաս ճիշտ տնույնս, իսկ այդ ամենքին գիտի ոնց կազմակերպի, և ասեմ, դա քո քնի ու քո հանգստի հաշվին է լինում հիմնականում, դու քեզ պետք է մի քիչ, այսպես ասենք, սեղմես, զոհաբերություն չի,
Ուղղակի սեղմեց, ճիշտ կարավարես քո ժամանակը եւ ռեսուրսները իհարկե։ Հրաշալի է։ Ժամանակի կառավարման հետ կապված միանշանակ համաձայն եմ եւ միանում ձեր հորդորին, որ պետք է կարողանաս հասկանալ, թե որ կարևորի վրա որքան ժամանակ է սախսում, որովհետեւ միակ բանը, որը չես կարող հետ բերել, վերականգնել, հա, եւ կրկնել, դա ժամանակն է։ Դու ունես այդ հնարավորությունը այսքան, եւ դրա մեջ պետք է տեղավորես ամենակարևորը, ամենաառաջնայինը եւ առաջ գնաս, որտեղ հետ դարձ չկա այլևս։ Մենք հաղորդման մեջ ունենք փոքրիկ բաժին, որը ես անվանում եմ խաղ։ Խաղի ընթացքում հնչվում է ժողովրդական ասույթ, ասացված, եւ ձեզանից ակնկալում եք մեկնաբանություն։ Մեկնաբանեք այնպես, ինչպես ուզում եք, ինչպես հասկանում եք, թե կուս հումորային կամ օրինակներով մեկնաբանություն։ Լավ։ Իսկ այսօրվա իմասույթն այսպիսին է. Ուշադրություն, ուշադրություն։ Եթե պրոբլեմը կարելի է լուծել, ապա պետք չի անհանգստանալ։ Եթե այն հնարավոր չէ լուծել, առավել ևս անիմաստ է անհանգստանալ։ Հոյակա։ Շատ լավն է։ Հիմա ես լավ ոնց մեկնաբանեմ։ Կարող եք օրինակներ բերել։ Օրինակ միանգամայն համամիտեմ։ Համամիտեք։ Այո, իհարկե։ Եթե պրոբլեմը հնարավոր չէ լուծել, էլ ինչու անհանգստանաս։ Շնորհակալ եմ։ Չեմ կարողանում այս ասույթին հումորով մոտենալ, որովհետև այնքան խոր իմաստուն ասույթ է։ Ու եթե առաջնորդվենք այսպես, երևի շատ հանգիստ ու խաղաղ հոգիներով կապրենք։ Շատ ավելի հանգիստ ու խաղաղ։ Շատ ավելի, այո։ Այո։ Իմ գործընկերուհի ես ավելացնելու բան չունեմ, երևի թե ինչ որ հասկանում եմ, դա ասեմ, որ խնդրին պետք չէ շատ մեծ կարևորություն տալ եւ շատ ժամանակ ծախսել։ Խնդիրը կամ լուծելի է, կամ ոչ, երկու դեպքում էլ պետք չի անհանգստանալ, պետք է թեթև տանել, այսինքն չփորձես խնդիրը բարդես քո վրա։ Այսպես թե այնպես խնդիրը, եթե խնդիր է, որը լուծվող է, ինքը ունի մինիմում երկու լուծում։ Ընդհանրապես այդ պահին պետք է կենտրոնանաս, զգոն լինես և լուծես խնդիրը։ Իսկ եթե խնդիրը չունի լուծում, զաչեմ էլ անհանգստանալ եւ ավելորդ եւ ավելորդ քեզ տանջես։ Էներգիա ծախսել, ժամանակ ծախսել։ Պետք է արդեն հաշտվել եւ ապրել են նոր ձևով։ Եվ էլի հանգիստ։ Խնդիրը կամ լուծում եք, կամ պարզապես չեք կենտրոնանում խնդրի վրա եւ փորձում եք առաջ գնալ։ Երբևիցե չպետք է խառնվել իրար կամ հանգիստ է պետք այդ խնդիրները լուծել։ Եթե որ հանգիստ մտածես, կարող է դաժե անլուծելի խնդիրը, սյոտկե կարա նաև այս պահին մետք էկա, որ կարա նաև դա թվա, որ անլուծելի է, բայց եթե դու հանգստանաս և հանգիստ մի հատ կնոպկակա մարդում է, չէ, այդ կնոպկա, որ սեղմես, որ պանիկա չլինի, պանիկա շատ է։ Ներդաշնակության։ Դու կարող ես նաև համել մի բան ասեմ, Սուրեն ջան, իմ կարծիքով չլուծվող խնդիր չկա։ Միայն մի բան կա, մահնա, որի դեմ ոչ մի լուծում չկա, մնացած բոլոր խնդիրները կարծում եմ հանգիստ մտածելու տեսակ ընթացքում միտքս պայծառացա, որտեվ կենտրոնացա վրան։ Ես մնացած բոլոր խնդիրները ունեն լուծում, առնվազն երկու։ Երկու լուծում, այո, շնորհակալություն մեր համար։ Շատ հետաքրքիր էր սկզբի հատվածը, ասում են, եթե խնդիրը կարելի է լուծել, ապա պետք չի անհանգստանալ։ Լուծիր։ Լուծածա խնդիրը։ Եթե այն հնարավոր չէ լուծել, առավել ևս անիմաստ է անհանգստանալ։ Եթե պետք է անհանգստանաս, բայց ուղի չի, բայց եթե կարելի է լուծել, արդեն խնդրեմ չի, բայց խնդրեմը լուծելու համար դու պետք է սարը դատես, որպեսի լուծես։ Եթե հիմա դու ինչ-որ մի բան ու գիտես, որ կարելի է լուծել, էլ ինչ պրոբլեմ։ Ինչ թվում է պրոբլեմն է նա, երբ որ դու այդ պահին պրոբլեմ կա ու մտածում ես իրա լուծման մասին, հետո գալիս ես այն մտքին, որ դա չլուծվող է, նոր էլի չես անհանգստանում։ Լյուբոմ վարյանցի ինձ թվում է պրոբլեմը, եթե դու համարում ես, որ նա պրոբլեմ է, ուրեմն ինքը լուծում ունի, ուրեմն ինքը պրոբլեմ չի։ Պրոբլեմն այն է, որ դու մտածում ես, ոնց դա լուծես, ու պետք է հանգիստ։ Պամոյմ ուստեղ ինչ որ մի հատ բարախաղա, ես եմ մտա դրա մեջ, ինձ թվում է ճիշտ է։ Շատ ճիշտ եք, ու մի գեղեցիկ խոսք եք ասել։ Այդ առաջին նախադասությունը, որ մի հատ էլ կարդաս։ Եթե խնդիրը կարելի է լուծել, ապա պետք չի անհանգստանալ։ Ռեդի բոգը, եթե խնդիրը կարելի է լուծես, նա չտե տնի խնդիրը,
Դա առաջադրանք է ավելի շատ։ Դա այդ էնի պրոբլեմա։ Եթե խնդրին չվերաբերես որպես խնդիր, այլ որպես առաջադրանք, ավելի հեշտ լուծելի է, քան թե որպես կյանքի օրինական մի բան, որը մենք ասենք ամեն կլապոխի մի բանի հանդիպում ենք, չենք նայում վայ պրոբլեմ։ Բայց եթե ինքը պրոբլեմա արդեն դու մտածում ես լուծումների մասին, այդ ժամանակ պետք է հանգիստ մտածես, իսկ այն տակինի հետ արդեն համաձայն չեմ, որ Եթե այն հնարավոր չէ լուծել, առավել եւս անիմաստ է անում։ Մասեմ, որ եթե պրոբլեմա, всё равно ինքը ունի երկու լուծում։ Բայց եթե չտե անհանգստանաս, ուրեմն այդ էնի պրոբլեմա, այդ բանա գենցաղային օրվա մեջ հանդիպող շտոտը։ Ասում են, գլոբալ խնդիրները լուծելու համար պետք են գլոբալ որոշումներ։ Ու վերջ այսքան մի բան։ Եվ կարճ կոնկրետ որոշում։ Մի մանրացնեք։ Կարճ խնդիրները։ Մի պեղեք ավելին քան պետք է, հա։ Այո։ Ո՞նց։ Նկատի ունեմ, շատ մի մանրացեք հարցի մեջ, շատ մի պեղեք պատասխաններ եւ լուծումներ, գլոբալ մոտեցեք հարցին։ Գլոբալ խնդիրների։ Այդ դրա համար գլոբալ խնդիրները տղամարդիկ մեր պես չէ։ Մենք շատ մենք որ խնդիր ունենք, մենք գնում ենք աճիչ ներքև տակ վերև ձախ կողմ։ Ամբողջովին։ Տղամարդիկ ուղիղ։ Տղամարդիկ գլոբալ են նայում։ Դրա համար ծանր խնդիրները աշխարհի եւ գլոբալ ընդհանրապես թեկուս ընտանիքում ես միշտ եմ ասել լուծում են տղամարդիկ նրանց մտածելակերպը գլոբալ է մերը չէ այդ մենք ենք որ սենց տարբեր վարիացիաներով մտածում ենք բան ու ես իմ մեջ այդ դաստիարակել եմ որ մտածեմ այնպես ինչպես տղամարդիկ եւ ստացվում է հա ստացվում է ու շատ ժամանակ եմ խնայում Այն որ ասում է ձեռքը թխփում է սեղանին ու միանգամից հարցը լուծում է։ Հրաշալի է։ Շնորհակալություն մեկնաբանության համար եւ քանի որ մեր հաղորդումը մոտեցավ իր տրամաբանական ավարտին, ցանկանամ ասենց փոքրիկ հա կամ կարճ ներկայացնեք թե ինչպիսին է գարունը կնոջ կյանքում։ Այդ բոլորս գիտենք, որ գարունը բնության սրտոնքն է, էմոցիաների, դրական հույզերի։ Կնոջ կյանքում ինչպիսին է գարունը, ինչ դեր ունի։ Ой, այդպես խորը չեմ կարող ասել, որտեղ ես սիրում եմ տարվա բոլոր եղանակները, բոլոր։ Ձմեռը սիրում եմ, աշունը սիրում եմ, յուրովի եք ամեն եղանակը սիրում։ Ամեն օրն եմ սիրում։ Կախված չի եղանակի անձրևից, ամպրոպից, թե արևից։ Ես սիրում եմ, բայց գարունը, քանի որ բնությունը արտանում է, մենք տեսնում ենք ծառերի բողբոջ կանաչ, աչքի համար շատ հաճելի է։ Եվ այն ինչը որ մեր աչքը մեզ հաղորդում է, բնականաբար հոգին էլ է դրանից ուրախանում։ Եվ ինչ որ մի նորի սկիզբ է հանդիսանում, եւ յուրաքանչյուր կին եւ յուրաքանչյուր միայն կին, բայց նաեւ յուրաքանչյուր մարդ, ոնց որ այն բոլոր խնդիրները կամ այն ինչ որ բաներ, դուկներ, բան որ իր կյանքում եղել է կամ չկատարված ինչ որ բաներ, մենք բոլորը դա կապում ենք գարնան հետ։ Եվ մտածում ենք, որ գարնան գալով բնության զարթոնքի հետ միասին նաև կատարվեն մեր բաղձալի ցանկությունները, մեր հոգիներում կվառվի լույս, նույնպես տենց կբողբոջի, կծաղկի նաև մեր հոգիները։ Եվ կարծում եմ եւ Տեր Աստված, որ ամեն գարուն իր հետ բերի լույս, բերի երջանկություն, բերի սեր, եւ մարդիկ ապրեն բավարարված եւ իրենց մեջ էլ արտնացնեն այդ զարթոնքը, չէ՞ որ մարդու մարմինն էլ, հոգին էլ, մտքերն էլ պետք է արտանան։ Ամեն դեպքում խորը ձմերից զարթոնք, այսպես են ասել, գլոբալ։ Գլոբալ։ Հա, բոլորի համար կարծում եմ։ Իսկ այնպես դե գարունը բանաստեղծներն են լավ գարունը բանանում, ես ցավոք հերոյ եմ բանաստեղծությունը։ Բայց շատ գեղեցիկ նկարագրություն տվեցիք, թե Այդ ես ուղղակի ծածկում եւ ինչպես մտածում եմ, այտենց արագ մտածում եմ, արագ խոսում եմ։ Այնից ստացեց, որ ես իմ գովաբանությամբ եմ զբաղվում, բայց դա է որ ասում։ Տեղ ունեք։ Գլուխ ունեմ, գովում եմ։ Այո, տեղ ունեք գովալու։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու։ Մեր տոնական եթերը ել ավելի տոնական, գունագեղ, գեղեցիկ դարձնելու համար մենք մեր տաղավարում կսպասենք նոր նորանոր նորություններով անպայման շատ հրաշալի զրուցակից եք մեզ համար եւս մեկ անգամ ձեզ շնորհակալություն ես լավ շնորհակալ հրավերի համար եւ շնորհակալ եմ ձեզ որ ունեք այսպիսի հաղորդում պոզիտիվ
Եվ ամենարավոտ մեր հայրենակիցներին տալիս եք պոզիտիվ դրամատրություն, որը շատ պետք է այսօր մեզ և մեր ազգին։ Ձեզ հաջողություն և Աստված պահի ու պահպանի մեզ և մեր ազգին։ Շնորհակալություն ձեզ մեր տաղավարում լինելու համար, շնորհակալություն մեր հայրենակիցներին, որ ամեն առավոտ իրենց առավոտը, իրենց տրամադրությունը և այդ ժամանակը վստահում են մեզ և դիմավորում են հենց իրենց օրը 21 TV-ի հետ, որ բարի առավոտյան ծրագրի հետ մեկտեղ։ Ես ուզում եմ միմիատել ողջունենք մեր այն հեռուստադիտողներին, ովքեր Երևանի, Հայաստանի սահմաններից դուրս են ու YouTube-յան մեր պաշտոնական կայքեջով են հետևում մեր հաղորդումներին, նրանք այս պահին որպես հեռուստադիտողներ դիտող չեն համարվում, այլ հետևորդ են համարվում, այդ հետևորդներին նույնպես ողջունում ենք և այդ հետևորդների մեջ բոլոր կանանց և աղջիկներին շնորհավորում ենք այսօր վակապակությամբ, մարտի 8-ն է արդեն այսօր, ու խնդրում եմ լիա մեկ վարկյանել ունեմ կարևոր բան ասելու մեր հայ տղամարդկանց, հայ տղաներին, երիտասարդներին, որ ոչ մի վարկյան, ոչ մի բանի վրա մեղք չգցեք, աշխատեք այսօր գոհացնեք ձեր սիրելիներին, գոհացնեք, ժպտեցնեք ձեր մայրիկին, կնոջը, քույրիկին, պարտադիր չի լինի մի քանի հազարատ ծաղիկ կարևորը վերաբերմունքն է։ Այն, որ ասում էի, մարդը ունի անսպառ ռեսուրսներ, դա ջերմության փոխանցումն է, բարի քաղցր խոսքերի փոխանցումն է, դա սերն է, հոգատարությունը, դրանք մեզ մոտ կոչվում են անսպառ ռեսուրսներ, այնպես որ շրայլեք, դրանք չեն սպառվելու։ Եվ շնորհակալություն նաև մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլեան Կետլովին, որ իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում և ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Սիրելի հեռուստադիտողներ, Արլեան Կետլովից դուք կարող եք ձեռք բերել բնական յութերի տեսականի, լավ տնական, հայկական չրերի տեսականի, խնձոր, մեղր, շատ ավելին կա այնտեղ, խնդրում եմ այս պահին, եթե հետևում եք ինձ ու ինձ լիա կներես, ինձ չէ մեզ, սիրելի հեռուստադիտողներ, խնդրում եմ իմ հորդորին հետևեք և հենց ես պահին էլ գրեք Արլեան Կետլով համացանցում և կտեսնեք, թե որքան հրաշալի տեսականի ունի Արլեան Կետլովը։ Դե ինչ, մարտի 8-ի ստարտը արդեն դրված է։ Հենց մեզ հետ դրական հույզերով և լավ դրամատրությամբ ձեզ բոլորիդ մաղթում ենք հաճելի տոնական օրվա շարունակություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այս մեկ ամսվա ընթացքում ես կշնորհավորեմ միշտ Լիային ամեն օր, ամեն աշխատանքային օր ու առիթ բաց չեմ թողնի, որպեսզի շնորհավորեմ թե իմ մայրիկին, թե իմ աղջկան, թե իմ քույրիկներին։ Ես սիրում եմ բոլորիդ, ուզում եմ, որ ժպտակ կհանդիպենք վաղը։ Հաջողություն։